13-ամյա Հարություն Չաթալյանը 7 կիլոգրամ 440 գրամ կցագնդով ուղիղ կանգնած դիրքից 888 անգամ կատարել է ծալում դեպի վեր վարժությունը։ Այդ արդյունքը գրանցվել է հայկական դյութազնագրքում։ Պատանին ապրում է Արարատի շրջանի Արբատ գյուղում, իսկ մարզվում է քինգբոքս մարզաձևով տեղի Աստղ ակումբում։ Երևանի մրցումներում նա զբաղեցրել է երկրորդ տեղը։ Հետաքրքիր է, որ նման վարժություններ Հարությունը սկսել է անել 3-ից 4 ամիս առաջ։